Ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, կրծքագեղձի քաղցկեղը կանանց շրջանում ամենատարածված ուռուցքային հիվանդություններից է։ Կրծքագեղձի քաղցկեղի առաջացման հիմնական ռիսկի գործոններից է ժառանգական նախատրամադրվածությունը։ Սլամետ բժշկական կենտրոնի վիրաբուժական ծառայության ղեկավար Արամ Ակունցի խոսքով կարևոր է նաև կրծքով կերակրման ճիշտ դադարեցումը։ Ցավոք սրտի Հայաստանում կրծքով կերակրելու դպրոց չկա եւ բավականին շատ կանայք պարզապես հարևանի խորհրդով, մայրիկի խորհրդով եւ այլն եւ կերակրում են եւ կրծքի կերակրելը դադարեցնելն են կատարում ինչ-որ ձևերով, որը որ ցավոք սրտի այո կարող է բերի լուրջ խնդիրների։ Կան բարբերակ ուռուցքներ, որոնք չբուժելու, չզբաղվելու դեպքում կարող են չարվորականալ։ Դրա համար իմ խորհուրդն է բոլոր կանանց կապ չունի տարիքային ոչ մի սահմանափակում, պարտադիր ինչ որ բան նկատելու դեպքում դիմել բժշկի։ Հիվանդության վաղ փուլերում այն հաճախ կարող է ընթանալ առանց արտահայտված ախտանշանների, որպես կանոն գանգատները զարգանում են ավելի ուշ, սակայն ինքնաշոշափումը եւս օգնում է ժամանակի նկատել հնարավոր փոփոխությունները։ Առաջին փոփոխությունը դա կոշտացումն է, յուրաքանչյուր պարագայում, երբ որ կինը զգում է իր կրծքում կոշտացում, պարտադիր պիտի դիմի հետազոտության։ Մաշկի գույնի փոփոխությունը, մաշկի ձգվածությունը, պտուկներից արտադրությունը, նամանավանդ արյունային արտադրությունը, յուրաքանչյուր կին ամիսը մեկ անգամ ամենահարմարը դա լողանալուց օջառոտ ձեռքերով պետք է իր կուրծքը շոշափի, ձեռքը բարձրացնի, աջ ձեռքով ձախ կուրծքը, ձախ ձեռքով աջ կուրծքը շոշափի եւ եթե արտառոց կոշտացում է շոշափում, պարտադիր հսկողություն պետք է սահմանի։ Նաեւ ինչու՞ չէ, եթե ասենք անսպասելի սկսեցին ինչ որ ցավեր առաջացան, յուրաքանչյուր խնդիրի դեպքում իհարկե ճիշտն է միանգամից դիմել բժշկի, որովհետեւ չարվորակ ուռուցքի առաջացումը ավելի հեշտ է կանխել, քան հետո իրեն բուժել։ 40 տարեկանից բարձր կանանց խորհուրդ է տրվում տարեկան առնվազն մեկ անգամ անցնել մամոգրաֆիկ հետազոտություն։ Սլամետ բժշկական կենտրոնում կրծքագեղձի պատկերավորումն իրականացվում է թվային մամոգրաֆիկ համակարգով, տեխնոլոգիա, որը սահմանում է ոլորտի ամենաբարձր ստանդարտները ամբողջ աշխարհում։ Մամոգրաֆիային զուգահեռ միշտ սոնոգրաֆիա կատարում ենք, որպեսզի մեր հետազոտության ինֆորմատիվությունը լինի բարձր եւ դրանք համարվում են մեկը մյուսին լրացնող հետազոտության մեթոդներ։ Բազմակի փոփոխություններ մենք մամոգրաֆիայով ենք գնահատում, բազմակի փոփոխությունների ինտերպրետացիան սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ ենք տալիս եւ մեկը մյուսին լրացնող հետազոտության մեթոդ է։ Աննա Գրիգորյանի խոսքով մամոգրաֆիային զուգահեռ Սլամետ բժշկական կենտրոնում իրականացվում է նաև սոնոգրաֆիկ հետազոտություն, որը հնարավորություն է տալիս հայտնաբերել նաև այլ փոփոխությունները։ Այսպիսով, մամոգրաֆիան ու սոնոգրաֆիան հանդիսանում են մեկը մյուսին լրացնող հետազոտական մեթոդներ։ Մամոգրաֆիկ հետազոտությունը մեր կենտրոնում անցավ է, քանի որ հետազոտության հարթակները կորեն եւ հետազոտության ժամանակ հարթակները որոշակիորեն ճկվում են եւ հետազոտությունը դառնում է լիարժեք անցավ։ Ինչ վերաբերում է հիվանդության վիրաբուժական մեթոդներին, Սլամետ բժշկական կենտրոնում կիրառող ժամանակակից մեթոդները հնարավորություն են տալիս հիվանդության առկայության դեպքում պահպանել կնոջ կուրծքը, անհրաժեշտության դեպքում իրականացնելով պլաստիկ վերականգնում ժամանակակից բժշկության վերջին մոտեցումների կիրառմամբ։ Մենք 21-րդ դարում ենք կրծքագեղձի հեռացումը, ամբողջովին հեռացումը պրակտիկորեն էլ չի արվում, որովհետև այսօր մենք ունենք շատ հզոր զենք, դա նախավիրահատական բուժումն է, որից հետո մենք ունենում ենք գոյացությունների մոտավորապես 60-70% նվազում, լինում է որ գոյացություն չի շոշափվում։ Մենք այսօր ունենք նույնիսկ մեթոդ, երբ ենթամաշկային գեղձը հեռացվում է, այսինքն մաշկը իր մնացած հատվածներով մնում է եւ միանգամից տեղադրվում է իմպլանտ, կրծքագեղձի իմպլանտ, բավականին շատ հաջող մեթոդ է եւ նաեւ կատարվում է լիմֆոդիսեկցիա։ Մինչև 40 տարեկան կանանց համար սովորաբար բավարար է տարեկան մեկ անգամ անցնել կրծքագեղձի ուլտրաձայնային հետազոտություն, անհրաժեշտության դեպքում ստանալ մասնագետի խորհրդատվություն։ Իսկ 40 տարեկանից բարձր կանանց խորհուրդ է տրվում պարտադիր անցնել մամոգրաֆիկ հետազոտություն տարեկան մեկ անգամ։